իդեալական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչ նույն ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն նորից եթերում է և ողջունում են բոլոր նրանց, ովքեր սովորականիպես այսօր էլ մեզ հետ են։ Իսկ օրը կիրակի է և դա նշանակում է, որ մեր տաղավարում ձեզ բոլորի քաջածանոտ աստղաբան հոգեբան Լուսի Հակոբյանն է, բարև ձեզ։ Տիգին Հակոբյան, դե հուսանք որ այս շաբաթն էլ անսկսվող պիտի լինի բարի հաջող։ Միշտ բարի է, նայածով ինչպես ա նայում, եթե արևը դուրս ա գալիս, չէ՞ որ ինքը բարի է, չէ՞ որ Աստված սերն ա, արևն էլ Աստծո գաղափարն ա, ոնց կարող ա վատ լինի։ Բայց քանի որ հիմա ամբողջ աշխարհում խառնված ու լարված վիճակապատերազմական երկնային աղետներ, դա տիրոջ զայրույթն է։ Սա տարիներ ա, սա նոր չի, սա նոր չի, ու մենք էլ որ առաջագործական ազգ ենք համարվում, մեզ հարվածները շատ ա տվել։ Մենք պետք ա մեր պատմությունը ուսումնասիրենք ու իմանանք ինչից ինչ եկավ ու ինչ եղավ, որ այդ մեր սխալները չկրկնենք։ Միակ այս ամեն ինչի լուծումը միասնական լինելն ա, միակ, ու ամպա գոր-գոր բառեր հարկավոր չի ասեն, բոլորն իրանց չդնեն մասնագետների գիտունիքների տեղ, որտեղ մասնագետ պետք է մասնագետ լինի, ամեն մարդ իր աթոռին պետք է նստի, կոշկակար իր աթոռն ա, հաստողն իր աթոռն ա, դիվանագետն իրեն ա, ու տեղերը չխառնի, որտեղ շախմատը խառնվել ա իրար։ Այո, վերադառնանք լուսնային օրվան։ Գնանք լուսնային օրվան։ Այս ջրհեղեղները, երկրաշարժներ, կարկուտներ, անձրևներ դեռ սպասվում ա աշխարհում, աշխարհում հատկապես այն տեղերում, որտեղ կա լարվածություն։ Եվ մի կարծիմ 3-4 հաղորդում առաջ ասեցի, որ այն երկրները, ղեկավարները, հատկապես այդ խոշոր երկրների, ովքեր որ Հայաստանին ու հայ ժողովրդի պատվաներ են արել, իրանց մոտ հարվածներ տիրոջ կողմից չափալախներ ա սպասվում առաջին հերթին, ու հետո միշտ ամեղ ժողովրդին ա ցավը տալիս, միշտ, որոնք չեն մտնում մտեղ։ Ղեկավարների պատճառով ա, դրա համար ղեկավարները փոխելքները, գլուխները հավաքեն, մտածեն ժողովրդի մասին, մտածեն ժողովրդի մասին, միան ինչքան կերել են, կշտացել են, չեն կշտացել, ինչեր ունեն, հերիքը, որովհետև հիմա 24 թվականից սկսվեց արդեն 22-ի վերջ, 23 բացահայտումների, ես ինչ ասում եմ, ամբողջ աշխարհում ա գնում, բացահայտումների, անարդարությունների, հանցագործությունների բացահայտում, հիմա 24-ը տվել ա դեռ կշարունակվի, պատիժների, շատ պատահական մահեր ա տալի, մարդը այսօր կա, վաղը չկա, հիմնականը խփում ա տղամարդկանց ու երիտասարդ, մոտ միջև 55-56, ափսոս է, կանայց դարաշրջանն ա, կանայք առաջ են ընկել ու տղամարդկանցից ընկել են առաջ, դա շատ պարզ երևում ա մեր կնանիքի լեզվից, որ աղտոտված բերաններ ունեն, անեցքներով, հայանքներով, լկտեավարու ու գոռում են, մենակ գոռում են, իրանք մոռանում են, որ ընտանիքում երեխեք են մեծանում ու տղամարդկա, իրանց տղամարդկանց կխփի։ Այդ կարկուտը հենց նես չէ, որ է լորին է կա, ու ինչի հենց լորիում, հրաշք մի տեղ, Թումանյան, ինչի հենց ընդեղ։ 17 հորեկան է այս ու լուսինը, և լուսինը գտնում այն ձեղջրում, խորհրդանիշը խաղողն ա, այս խաղողը գիտենք, որ գինին ա, ողկույսն ա, ու խաղողը տերևն էր ադամին, ոչ մի բանը խաղողը հետ հենց էնպես չեն կապի, ու գինին էլ չմոռանան, գինին իմ արյունն է այն խմեք, այդ պատարակների, որ տալիս է, հացնի մարմինն է այն, այս այն այնքան կարևորը, այն գերեք, խորհրդանիշը խաղողն ա, որը նաև պատղաբերություն ա նշանակում, ու հիմա
շատ կա չբերություն, բայց օրեր կա հատուկ, ոնց որ տալիս է էլի հղիությունը, որ մարդիկ հղիանան ու մենակ հղիությունը չարող երեխաներ ունենա, սերունդ առող չլնի, ու շատ եմ կրկնում, դա ստիրակությունը բեղնավորման օրվանից է սկսվում. Մայրը պետք է շատ բարի, արդեն իր համար չի ապրում, դա երկրորդի համար ապրում, պտուղի, որ իր աժառանգ ներաշարունակությունն է, ծնողի դերը շատ կարևոր է, երեխաներ շատերը կարան ունենան մայր, բայց ծնող շատ քչերն են լինում, ծնողն էլ դաստիրակությունն է։ Պտղաբերության է վերաբերում մեզ օրվա օրը, առաջագործության խորհրդանիշն է խաղողը, ինտուիտիվ աշխարհը ճանաչելն է, ներքին ազատության նորա, կանացի էներգիա օրը, դրա համար էլ տալիս է պտղաբերություն, ակտիվ ինչքան կարան հիմա յուրաքանչյուր կին իր ամուսնուն, քանի որ հիմա վեճերը շատ է ու ամուսնալուծությունները շատ շատ է, 30-40 տարվա թոռ ունեն, ուզում են բաժանվեն ամուսիններով. Հիմա է շատ լարված շրջանը հիմա զույգերի հարաբերությունների, եթե հիմա բաժանվեցի, որտեղ էլ չեն դիմանում, հետո կփոշման են, դրա համար մի քիչ համբերենք, որտեղ 21-ին մտանք խեցգետին, մինչև հուլիսի 22-23 խեցգետին ունենք, այս ամբողջ այս ամիսը նշանակում է կենցաղ, բոլոր հարցերը կենցաղային են, ընտանիք, ծնող, հարաբերություն, բնակարան, հայր, մայր, ամբողջ էս է, ու որ մի ընտանիքում կամ մեծահասակ ծնողներ, մենք պետք է շատ սիրենք ու հարգենք, ուշադրություն դարձնենք, կերակրելը կամ կրպանը փող դնելը դա ոչինչ չի տա, մամաներին այդ պետք չի, մամաներին կարոտն է խեղտում, ուշադրությունը, հոգատարությունը, գնացեք, եկեք ձեր ծնողներին պատշեք, ու անդա ասեք, մենք քեզ շատ ենք սիրում, այդ իրան հերիք է, թե չէ այդ կերակրելն էլ վերջում էլ իրան են տալու ուտելիքը, բողոքել են ինձ շատ մամաներ։ Ես ինչ խոսում եմ, պարոն Ղուշչյան, այդ ամեն ինչ ես անձամբ եմ շփվում նման մարդկանց հետ, անձամբ, իրանք ինձ գրում են, հետո որ այցելում են, իրանք էլ այդ բաներն ամեն ինչ ինձ ասում են, միանգամից ասա, ոչ ենթադրությունները, ոչ էլ սրանից բան լսելն է, ինձ ասում են ու այնքան բաներ են ասում, որ անպայման բարձրաձայնն եմ, այն ամի հատ ասեցի, որ ինչ եղավ, ուղղակի ճիշտ էինք ասել, անվանական պետք չէր ասել, այդ աղջիկները ինչ էր ասել, որտեղ դրանից հետո այնքան արձագանք եղավ, այնքան եղավ, որ դա դաս լինի այն երեխեքին, ովքեր իր ասնողներին անտեսել են։ Ցավոք այդպես է, այո։ Ակտիվ կանանց էներգիա օրը համարվում, նաև ուրախության օրան, ներքին մղում դեպի ազատության, ճիչերը ազատության ճիչերը, ինքնահսկողության, որպեսի շատ պորտկում չլինի ու վեճերը առիթ չտա, գլուխները չկորցնենք, չգայթակվենք, քանի սև լուսինը գտնվում կույսում, ինքը գայթակվածություններ շատ է տալիս, բայց քանի որ հողի նշան է, կեսն էլ գետնի տակն է, դե արի ճոկի, այդ մարդին չա մտածում, ինչ անում։ Ես շատ անգամ սենց նման կույսերի նորինակ եմ բերում, որ այդ կույսերը, ընդեղ իհարկե մոլորակներից է, ոչ բոլորին եմ ասում, բայց յուրաքանչյուր նշան մեկ հստակ վերնագիր ունի, այդ կույսերին որ նվերտաշ չես իմանա, իրա դուրն եկավ թե չէ, ռեակցիա չկա, էմոցիա չկա, շատ անգամ էլ, որ ինչ ես նեղություն քաշել, այդ ինչ խոսքը, նեղություն քաշելը որն է, մտքովս ցանցել է, ես նվեր եմ բերել, նեղություն քաշելը որն է, բոլորն այդ բանն ու վերցրու, մի ոգևորվի, բացառամոտ ուրախացի, այս ինչ լավն է, նվեր տանողը շատ կուրախանա, այս ինչ ես նեղություն, մեկը վերցնելու է, ուղղակի ձևական ասում է, դա ի՞նչ նեղություն ես քաշել, ճիշտ եմ ասում, չէ՞, իհարկե նվեր ստանալը հաճելի է, հա, ես մի անգամ Վանոս Իրադեղյանի բանը կարդացի, ես ընդունում եմ իր գրվածքները, լավ էր գրում շատ, Հրանտ Մաթևոսյան ինչ լավ էր իր անգողում, ինքը գրեց, որ նվեր տալ արվեստ է, ու ես շատ սիրում եմ նվերն էլ տալ, ստանալն էլ արվեստ, դու ոնց կընդունես դա, լավ որ է, որ շաբաթը չգայթակվել, լավ է, որ շաբաթ, շաբաթ չի եղել, որ 17 օրը լարվի, չէր բերելու հետևանք, ահա, 18 օրեկան է, որ լարվածություն չտա, որպեսի հետևանքներ չլինի, միայնակների, էգոիստներին, փակ, ինքնամփոփ մարդկանց, ձանձրալի մարդկանց հետ, այսօրվանից հարկավոր չի շփվել,
Այն մարդիկ, ովքեր բողոքական են, արևը չեն տեսնում, ամեն ինչի մեջ վատը վատը բայ փալ լավ լինել, այդ մարդկանց է չարժը շոպել։ Իմաց չունի, ինքը կորը կպչացնի։ Դրանք մտածողների մոտ կբերի իդեալական, իսկ ով որ դրական է մտածում, կբերի իդեալական սիրո և բողոքականների մոտ տհաճություն կբերի, իսկ ով որ տեսնում են իրականը, իդեալական սիրո զգացողություն կբերի։ Եթե ամուսնությունը իրոք սիրո վրա է, կարելի է ամուսնանալ, եթե ոչ չարժի։ Կբերի օջախի ստեղծում, եթե իրոք սիրո, ոչ թե ես ամուսնանում եմ ամուսնանալու համար, կամ էլ այդքան երկար իրար հետ հանդիպել ենք, ամոթա որ չամուսնանանք, չարժի։ Իրանք դեռ չեն ամուսնացել, զույգերը երիտասարդները, բայց վիճում են, բայց որ ամուսնանան ինչ են անելու։ Եթե վեճեր կա, իմաստ չունի, փոխզիջում պիտի լինի անպայման, և նրա կողմից, և նրա։ Բայց տղաներին մի քիչ պիտի բարձրացնենք, որտեղ իրանք կիսամարդ են, չէ՞, ասել եմ, կոտկատերից վերև են, ու միշտ պետք է կանայք իրանց ամուսիններին դնեն իրանց մեծ տղայի տեղ, և ծեծեն, և սիրեն, և պատժեն, և ներեն, և կերակրեն։ Բայց այսօր հենց այդպես օրա, ու քանի որ հիմա կենցաղի մեջ ենք նշանով, շատ եմ խնդրում, որ տղամարդիկ չդավաճանեն իրանց կանանց, որտեղ ահավոր դահարված է, ահավոր, ինչ լինի, այդ կինը կտանի, բայց ամուսնու դավաճանությունը շատ փիս ցավ է, ու կտրուկ հարցը դերվում արդեն բաժանման, եթե տարիներ առաջ իմացել է լռել է հանուն ինչ-որ բանի, որ այդ հանուն էլ է սխալ համարվում, իսկ հիմա կտան բաժանություն, բայց եթե տղամարդը նման քայլ է գնում, ես էլ կնոջնեմ մեղադրում։ Կինը մեղավոր է։ Բոլոր դեպքերում կինը մեղավոր է, հա՞։ Միշտ է կինը մեղավոր։ Հետաքրքիր է։ Բնությունը կնոջը ստեղծել է իմաստում, ամենը ամենան է ստեղծել, որտեղ երեխան մենք ենք ունենում, մենք մայրն ենք։ Ինքը կարա, կինը կարա իր իմաստությամբ այնպես անի, որ ամուսինը չգնա ուրիշի մոտ, որտեղ որ կանանց ասում ես, ասում, ամեն ինչ արել եմ իրա համար, ամեն ինչը որն է ճաշեփել, լված կանել, այդ իրա պարտականությունն է, իսկ սիրու մոտ որ գնում է, սիրու են ոչ շորեն է լվանում, ոչ էլ ճաշեփում, ոչ էլ փոշի ավակում, ինք իրանով է զբաղվում, իրանով է հետաքրքրվում, ու մեծ ամաստությամբ սիրուհիները կանանցից ցածր են ավելի։ Իմ մոտս են էլ եկել, են էլ եկել, ես հարմատուս, ասպես կարգին կնկոխի այս մարդը թողել։ Եվ ու մետ է դավաց։ Սիրու հետ էլ, անկապ են է, իրարից իրար չեն ճանաչում, բայց դե աշխարհն է փոքր, ամեն ինչ իմացվում է, տեսել, որ երկար տարի աշխատում եմ արդեն։ Աշխնում է։ Մի խոսքով, եթե այսօր իրական սիրո, իրական զույգերը զգում են, որ իրական սերա թող ամուսնանը, որտեղ իրենց օջախը շարունակելի է լինելու, և դա իրոք օջախը համարվելու։ Եթե հաճելի երազներ եք տեսնում, եթե դուք այսօր նաև երազներ են տեսնում, որ երրորդ օրն է կատարվում, ու եթե հաճելի երազներ եք տեսնում, դուք ճիշտ եք ձեզ դրսևորել։ Եվ արվեստի, և սիրո մեջ, եթե ոչ լավ երազներ եք տեսնում, ձեր կյանքում պակասում են ստեղծագործական ուղին, յուրաքանչյուր մարդ պետք է ստեղծագործի, որտեղ ուղեղը ստեղծագործելու համար է։ Մի սահմանափակվեք, այդ խողովակի միջով կյանքը մի նայեք, լիքը բաներ կա շատ, բնությունը նայեք, այնքան գեղեցիկ բաներ կա, հիմա վերացել է այդ ստեղծագործությունը մարդկանց, մարդիկ չէ ստեղծագործում, ամեն ինչի մեջ, մեր ֆիլմերը, սերիալները չեմ նայում ընդհանրապես, բայց դրվակներ փոքր-փոքր տեսնում եմ, միշտ դաժանություն կա, ով այդ ստեղծագործողը, սցենարիստնով է, դավաճանություն, արյուն ու ալասերվածություն ու ժարգոն, ավելաբար բարբարով խոսեն, քան ժարգորով խոսեն։ Երազու հուշում է, կա հնարավորություն լուծելու խնդիրները, բայց բաց չթողնել ժամանակը, մոտեցելը։ Օրված, ծնված մարդիկ էքսցենտրիկ են, ընդունակ են իրականը գիտակցելու, սիրո մեջ թույլ մարդիկ կարող են հոգեբանական հիվանդություններ ունենան, նաև էպիլեպսիա, ովքեր որ 17 օրն են ծնվել, ուստի 17 տարեկան են, բայց այստեղ էլի կասեմ, որ մամայից, հղի կնոջից շատ բանակ ախված, թե իրանց պտողը ինչպես կգա։
Այս որ ասում է 17 օրեկանից ծնված մարդիկ այսպես են, մի քիչ հաճելի բան չասեցի։ Չի նշանակում, որ բոլորը, որ 17 օրը ծնվելը, պետք է էպիլեպսիկ կլինեն։ Ոչ։ Եվ լավ նատալի, եւ բարի նատալի, բայց ծնողից, մորից շատ բան կախված։ Եվ այն կրծքով կերակրելու ժամանակ եւ հղիացման ժամանակ։ Հետո ասում են, ուզում եմ, որ իմ երեխան երջանիկ լինի, ես միշտ հարց եմ տվել, ինչ եք հասկանում երջանկություն ասելով։ Դուք ամեն ինչ տալիս եք ձեր երեխաներին, կրթության կլինի, առանց իմանալու դա իրանը չէ, որտեվ դու ես այդպես ուզում, այդ բրենդային հագցնելը, մեքենա տալը թանկ, իր բիզնեսը, իր երեխուն տալը, բայց ոչ ոք չի մտածում, ոնց տամ երջանկություն։ Երջանկությունը չես կարում տաս, այդ պահն էլ է, պահն էլ է, որ դու արթնացել ես, արևը կա, տեսնում ես, բոլորը քո կողքն են ու դու հաստ ունեն ցանապազորը, դու երջանիկ ես, օրը տենց ես արթնացել, հիմա նայց այդ օրը դու ոնց կգլորես։ Կերակուրը այսօր պետք է թեթև լինի, ոչ ճիշտ օգտագործվելու դեպքում կբերի թուլացում եւ ինքդ քեզ կորցնել, ինքդ քեզ կորցնելու ես, որտեղ մենք քանի որ հիմա Խեցկետին մտանք, Լուսինե Լաձեր ջրում է, ստամոքսի հոդերի ոսկորներ հետ կապված խնդիրներ շատ կլինեն։ Այսպես, պրծանք Լուսինե։ Գիտեք, մի թիմա կա, որը մեր ուկնդիրներին շատ է հետաքրքրում։ Խոսքը ծառերի մասին է, որոնց այդ թիմը կարծես անսպար է, և ամեն անգամ դուք նորով եք դա բացահայտում։ Այս երկու անգամ չեն կաց, հա, այս անգամ հետաքրքրին, նայեք, ամեն մարդ, ոնց որ կենդանակերպն է բնորոշում ամարդ ինչպիսին, հա, կարասկոպներով, այդպես էլ այդ դրոիդների կարասկոպը, որ ծառերն է բնությունը, այլ այդտեղ բնորոշվում մարդն ինչպեսին է լինում, ծաղիկներն էլ կա, բայց ծառերն ավելի լավ է, որտեղ ծաղիկը կտրում ես, ինքը իր կյանքը ապրեց, իսկ ծառը մնայնուն է, որտեղ մեր էներգետիկան է, մեր թարսի գաղափարն է, ես դրա համար եմ անդադասի, մի կտրեք, մի կտրեք, յուրաքանչյուր ծառ ունի պատմություն, ու թող ամեն մարդ մտածի, որ ամեն մի ծառը դա մարդ է, ինքը շնչում է, շնչում է ծառը, ինքը ցավ է ապրում, ծառը լաց, բիրուզան կտրում ես, լաց է լինում։ Ճիշտ եք, քանի չեմ մոռացել, հիշեք, դուք շարունակեք, շատերն են հարցում, ի վերջո ձեր տան պատմությունը ինչով ավարտվեց։ Հա, մեր տան պատմությունը, ես չգիտեմ, այն ով էր աճում, չգիտեմ, լաց եմ, թե խնդամ, համ լացում եմ, համ խնդում եմ, ընթացքի մեջ է, երեք փաստաբան աշխատում, երեքից է շատ գոհ շնորհակալ եմ, առաջինը, Էտալոն 1, Լևոն Բաղդասարյան, իմ փաստաբանն է ու կա, ինքը միշտ գրագետ ու դուխով անվախ մի անձնավորություն, ինքը գործի ինձ էլ ասում է հույսը չկտրես, մենք հաղթելու ենք։ Պարզապես ես Մինասյանին էլ եմ գրել նախարարին, արդարադատության, բոլորին էլ գրում եմ։ Մեկ պատասխանում են, մեկ չեմ պատասխանում, չեմ հասկանում, քիչ չեմ պատասխանում, ձայնալեն են ուղարկում, այս վերջերս մենք պարզեցինք մեր փաստաբաններից, որ վարչական, ես գրել եմ, որ չմոռանա, միշտ լավա, որ դուք էլ հարցելի, մինչև ձեր հարցնել, ես որոշել եմ դա ասել։ Պարզել ենք, որ վարչական դատարանում նիստի ժամանակ պատասխանողի անվան տակ ներկայացել է այլ մարդ և ցուցմունք է տվել։ Դե նայեք, նոր պարզել ենք դա, ու մեր փաստաբանն էլ այնտեղ ներկայ եղել, տղասել են, հետո տեսնում ենք այդ մարդուն, այս մարդն էս, այս մարդ ըստ ինչ գործ ունի։ Եվ բավականին կեղծ ստորագրություններ, ով որ իրականում չակերտա, որ իրականում կա, այդ մարդու անուն ազգանունով են ստորագրություն տվել, և մինչև հիմա դատարան ու մեզ էլ այդ մարդն այդ նամակներն ուղարկում, ամուսիններ են իրանք։ Ու քրեական, որտեղ ես քան իրավաբանի հարցրեցի, ասեց, դատեղ քրեական գործ է։ Այո։ Դատավորների վրա ճնշում են գործադրել, արդեն 3 դատավոր ճնշում են գործադրել, նաև հարկադրի վրա, որը մեր օգուտին ինքը որոշումը կայացրել, ու շատ կարճ ժամանակում ինքը իր որոշումը չեղել համարեց։ Էս ինչ է նշանակում։ Անարդարություն, ես չեմ կարասեմ կաշարք են տվել, որտեղ չեմ տեսել, այդ կլնի զրպարտանք, բայց որ ու դատավորներից մեկը ինքը ասել է, որ վրա ճնշում են գործադրել։ Բայց մի էլ բացառեք կաշարքը, որտեղ դա սովորական բան է մեզ մոտ։ Հիմա էլ պատիժների տարի է,
ու երկար տևող ու ֆիզիկական պատիժներ, որտեղ հիվանդությունները հիմա շատ են, քաղցկեղը, որ 5 օր ու մի շաբաթվա մեջ կարող է միանգամից խփի ու մարդը գնա այս աշխարհից։ Կրպանին ա խփելու, որ իրանք ողբերգություն են ապրելու, եւ հիվանդությունները անկախ տարեկից, բայց տեսեք հրաշալի դերասանները Վիոլետա Գևորգյան, Լալա Մնացականյան, կա ու չկա, որ մահացան, իմացաք չէ՞ Լալա Մնացականյան։ Այո, այո։ Թող երկուսի հոգիները խաղաղության մեջ լինեն։ Շատ ցավալի է, բայց կյանքից հեռանում են մարդիկ, որոնց կորուստը իսկապես զգացվում է։ Միջալուցի արվեստագետներին հարվածներ են գնում արդեն, որտեղ Սատուրնը ցկան մեջ է ձուկնելին արհեստ, արվեստ ու արհեստը, ստեղծագործություններ։ Մահը, որ վերևից գալիս է, չի արսնում, դու աղկատես թե քյասիպ, ահել ես թե ջահել։ Բայց թող ամեն ինչ իր ժամանակին լինի, որտեղ մեր ժողովրդավոր ցավը ապրում ու այս, որ մի շատ վատ չհեղեղ եղավ, բան է, տեպետը։ Այո։ Այդ տեսեք ինչքան զիբիլ բերեց հետ, ինչքան քանդեց, ավիրեց, բերեց, այդ աղբն ամբողջ մարդկանց մուտակած։ Այս չհեղեղը պետք է խելքի բերի մարդկանց, մեկ։ Կարկուտները մեծ-մեծ, որ նաև աստվածաշնչում գրած կա հետ, որ կբերեմ կարկուտ ջրհեղեղ, այս էլ է, տիրոջը զայրացրել է, շատ վաղուց են զայրացրել, շատ վաղուց, բայց հիմա, նու աստրալոգիայով ասում եմ, 20 թվականից են զայրացրել աստոն, այդ կորոնան որ եղավ։ Դա արհեստականներ մտածածին մի կեղտոտ բան, որ միշտ ասել եմ, ես չեմ հավատացի, կորոնա չկա։ Չնայած գրվածը կա, որ վարակներ կլինի, այդ ինֆեկցիաները կլինեն, հիմա էլ շատ փիս հիվանդություններ կա, որ անժամկետ մահեր ա տալիս, կոնե խելքի կոն սթափվի։ Հիմա ծառերից ասեմ, նոյեմբերի 7-ից մինչև 11 ծնունդն ա, 11-ը նոյեմբերի ժասմինն ա, ու ասեցին հասմիկն ա, ես որ ասեցի ծառերը չգիտեմ, ռուսերեն ա, քանի որ գրականություն, հայերեն չգիտեմ, ու ընդեղ բավականին կան մարդիկ խելոք ու բարի, որ անմիջապես թարգմանում գրում են։ Այնքան են անցյալ անգամ, որ ասեց, այդ որն էր կլոնը, հա գրեցին, մի հատ չեն կարդում, որ ընդեղ արդեն մեկը գրել ա, այն մեկն էլ էլի, հիմարներ շատ կան, գիտեք իրանց գիտունի տեղ դնել, ես էլ չեմ կարասին, բայց այդտեղ ես խնդում եմ, գնա հայերենը սովորի, հետո նոր ասա, հա ես այդքանը բանը գիտեմ, որ պետք է սովորեմ ասեմ, խոսալու քեւ նմանին էլ առիթ չեմ տա խոսելու, բայց սա էլ ա խաղ մի կողմից, իմ կողմից խաղա, որ դուք կարդաք, իմանաք, բացանեք կարդաք, որ ծառնայիք։ Այո։ Սա խաղեր ա, սա ինչ որ ես ասում եմ, առանց էդ էլ գիտեմ այդքան փնովում են, գոնե խոսալու առիթ չեմ տա։ Խոսքով ժասմինն ա, հիմա կարդացեք հասմիկ կտեք, ես չգիտեմ, որտեղ բոլորը ժասմին ենք ասում, սպիտակ ծաղիկներ ունի, շատ լավ հոտը, հոտը շատ լավն է իրա ու բուժի չէ բավականին։ Ժասմինը շփվող, այս մարդկանց մասին, այս անգամ արդեն մարդկանց մասին եմ ասում, ինչպիսին, ովքեր այդ օրը ծնվել են, նոյեմբերի 3-ից մինչև 11-ը նոյեմբերի, այդ մարդիկ շփվող են և իրենց տարը ժասմինն է։ Հեշտությամբ են զրույցների մասնակցում, հեռատես են, տրամաբանող են, լավ դիվանագետ են, հաճախ ուշադրության կենտրոնում են լինում, որտեղ իրոք ժասմին հատկապես, որտեղ ծաղկած սպիտակ, հեռվից հեռու անմիջապես աչքի է ընկնում ինքը, ինքը տենց մեզ տարել չէ, ավելի շատ թուփ ա երևում, հաճախ ուշադրության կենտրոնում են լինում, ամուսնության մեջ այդքան էլ հեշտ չէ իրենց մոտ, իր տան մեջ է իրեն լավը զգում, չեն սիրում կախման մեջ լինել ոչ մեկից, երեխաներ են սիրում և հեշտ են շփվում, լեզու գտնում են, լավ են իրանք փոխաշխատում, ղեկավարների կողմից գնահատվում են, ինտելիգենտ են, այդ բառը մոռացել ենք վաղուց, ինտելիգենտը։ Մտավորական։ Ինտելիգենտը մտավորական, նա։ Այո։ Այդ որն է, մտավորական լինելը։ Ես երկու հատ բառ գիտեմ, պարոն Ոշյան, ու այդ բառը շատ եմ մտածում, սովետական բառն է, ամոթ բառ, ինչ ամոթ է, հիմա ամոթ բառ չկա, նամուսը ու այդ ինձ հիմա անամոթների շրջանն է, անամոթների, այդ ասեմ սովետական հին բառ, ամոթս որն է, ամոթս որն է, որ ամեն ինչ կարանք եթերից խոսանք, կայքերը մարդիկ իրանք ունեն, ընդեղ ամեն ինչ կարան խոսան, ընդեղ գրեն, չկա ամոթ, չկա,
սովետը վերջացավ, ամոթ բառնել հետը կորավ։ Չկա էլ։ Այո։ Մի խոսքով, ամուսնության մեջ ասում է այդքան էլ իրանց մոտ հեշտ չէ, երեխաներ են սիրում, շփվում են, կարողանում են շփվել մարդկանց հետ, լեզու գտնել, ղեկավարների կողմից գնահատվում են, ասես ինտելիգենտ են, լավ ինտուիցիան ունենում, լավ զրուցակից են, կարելի է տանը ծաղկամանի մեջ նաև աճեցնել այդ ծաղիկը, Ժասմինը, որպես սիրո խորհրդանիշ։ Ու սպիտակ ծաղիկներ ավրան լինում, դա ասել եմ, մի քիչ ընդեղ մոգա, այս, հետո երկրորդը, կարծեմ ստեղ մի քիչ էլ իրա մոգական հատկությունների մասին եմ գրել, բայց տեսնեմ, որ տեղակ ասեմ, 12-ը նոյեմբերի, 21-ը նոյեմբերի կաշտաննա, հիմա կաշտանը շականակնա, հիմա գնամ շուկա, ասեմ, շականակ ունեք, այդ մարդկ ասի, այդ ինչ ա, դրա համար պիտի ասենք կաշտա։ Ժողովրդական լեզուն, պարզ։ Հա, դե ոնց խոսում ենք, այդպես ասում ենք։ Գեղեցիկա, կյանքով լեցուն, անուշադրության կողմն են տպավորություն թողնում, այն ներերություն, արդարության կողմն են, տպավորություն թողնող են, զգայուն են, չեն սիրում դիվանագիտորեն հարցեր լուծեն և չափը չեն պահում, համառ չեն վստահում ոչ մեկին, կյանքին հարմարվող են լռությամբ։ Նրանց շատ սեր է հարկավոր, նրանք ընդունակ են իսկական սիրո, մեկ անգամ դրանցից դժվար են կարողանում իրենց երջանկությունը գտնել, պրպտող են, կյանքով լեցուն, հստակ են, փիլիսոփայ են, երասկոտ են, կյանքում շատ հարցեր շրջապատից է կախված, լավ կազմակերպիչ են, էզոտերիկայում ծառը խորհրդանշում է, օգնում է ներդաշնակությունը, բալասը կյանքի պահելը ուժեղ ծառայինքը համարվում, կրակն ավելի սիմվոլը տեղ չար ոգիներին վանումա։ Տեսեք, նոյեմբերի 3-ից և Ժասմինը, և կաշտանի ծնված մարդիկ, դրանք բոլորը կարիճը, ինքը մոգական ծառը։ Մոգական ծառը, հիմա կարիշներն էլ ասել եմ, հատկապես ես նոյեմբերի սկզբների ծնվածներին, այդ 3-ից 11-ը, հատկապես եթե օձի տարուն են ծնված լինում, իրանք այդքան լավը չեն, հիմա թող նեղանան իրանք։ Կարիշներին նեղացնում ենք։ Ախր ես շատ ունեմ կարիչ մտերիմներ, ինքան լավ մարդիկ են, նորմալ են, այդ մի կարիչը, որին որ ես շատ տեղ եմ տալի, ինքը գիտի դա այդպես, ասում է, ես իմ վրա աշխատում եմ, որ իմ երեխաների համար լավ լինի, որտեղ ես իմ պապերի նախնիների ծրագիրն եմ տանում, ես պետք է անդադ մաքուրը լինեմ, քեզ որ ապական են, մատդ փոշ մտնի, փնովին դու պետք է սիրես, այս է իրա, որպեսի լավը լինի։ Որտև շատ անգամ գրում են, մենք ենքան բարի ենք, ես ենք անում, են ենք արում, դուք սխալվում եք, մենք կտենչ չենք, ինք արդեն սխալա, որ սկսում է իրան ասել, ես լավություններ եմ արել, մի արա, բերան այդ փագի, որտև աստված աշխարհը ստեղծում է, բայց միա ձայն չի հանում, մեկը մի բան մի տեղ դնում է աշխարհին ցույցա տալու, հելերիկ չի, եթերով էլ ցույց են տալու, որտես ինչեր եմ արում, պետք չի շուխր գցել։ Հիմա այս կաշտանը հետաքրքիր բան է, շատ հետաքրքիր, Հունաստան, հայրենիքը Հունաստանն է կաշտանի, լեգենդ կա, տեսեք ինչ հետաքրքիր բան է, լեգենդ կա, սիրո աստված ամուրը երեկոները նետով սկսում այստեղ ընդեղ կրակել, խաղում է իրա համար, այդ ասենքը սիրո նետեր է գցում, ու գիշերով, ով կարողացավ այդ նետը կբռնի, իրա մոտ սեր առնանում, և սերը, և սեքսը, քանի որ կարիչ ենքը սեքսուալ նշան է համարվում։ Հիմա նայած այդ նետ ինչպես կոգտագործի, սեքսի առումով կոգտագործի, թե սիրո համար կոգտագործի։ Ու այդ նետը կա, որ ինքը շատ է վրիպում, այդ աստվածը, ամուրը, վրիպում է, սրտիկներին հարվածելու, սրտերին հարվածելու, սիրո նետեր են դրանք համարվում, Աֆրոդիտեն որոշումը օգնել է, իրա մարդն է լինում, իրա ամուսինն է լինում, չորս կողմից սերմերա շաղ տալիս այդ կաշտանի, որ սրտիկներ լինի, ու որ կաշտանն ամեկ ուշադիր, ինքը սրտին նմանա, վերևս տենց սուր մի քիչ, այդ նետերի խփած սրտիկներն է, դրա համար է ինքը մոգական համարվում, որիս ծառեր են աճում, հիմա Աֆրոդիտեն որ օգնում է այդ ամուսնու շեղված նետերին, չմոռանանք, որ կարիճը սեքսուալ է նաև, այդ
սերմերի տեղ ընկա, սարեր են աճում։ Կաշտաները տեղ սկսում են աճել արդեն։ Որի սարեր են աճում, ծաղիկները լույս են բերում, շրջապատը սեր ա տալիս։ Հունական լեգենդից ելնելով պտուղներին անվանեցին սիրո պտուղ։ Ուրեմն կաշտան ինքը սիրո պտուղ է նաև համարվում, որտեղ սրտիկների նման։ Սիրում եք կաշտան։ Անկեղծ ասած, ոչ։ Ես չեմ կարող ուտեմ կաշտան։ Հələ հերիք չէ, հաստ կճը պոկում, ես հələ տակնե մի հատ թաղանդ կա։ Որ ավելի դժվար է։ Ինչ է տակրկիր ա, չէ՞, լի թաղանդ կա, ծվի նման թաղանդ ունի։ Ես հələ պիտի մի հատ լավ ուսումնասիրեմ, տեսնեմ էդ ինչա, ծվի նման ա, որ ընդեղ 4 շերտ ունի, չէ՞, 4 տարերքն ա ձունը։ Նենց էլ ես պտող ամենասպիտակ ինքը մեջն ա։ Կաշտան կա ժարիտ են անում, կաշտան կա խաշում են, կաշտան կա հենց տենց ուտում են։ Ինքը սեր ա նշանակում։ Պտուղներին անվանում են սիրո պտուղ, պտղի միջոկը ծեծել, ահա։ Պտղի միջոկը ծեծել, մանրացնում են, փոշի են անում ու կերակրի մեջ են լցնում։ Եվ ես արդեն մոգության մասին եմ պատմում, բայց սա բարի բան է, որտեղ ամբողջ աշխարհն է մոգություն։ Մեջը, երբ սերը սառում է, լցնում ես ամուսնու ճաշի մեջ։ Դե թող գնան անեն։ Հիմա կսկսեն, աստուն թողած ընկել եք ինչերի հետև, մոլագամներ ջան, մի արեք դուք, դուք ձեր հավատն ունեցեք, ձեր աստվածաշունչը կարդացեք, ծնկեք, չոքեք, խնդրեք, աստուն կստանաք ինչքանով հավատում եք։ Հիմա ով էլ կուզի, սա լեգենդա, սա հնուց եկած բան, սա 1-2-10 տարվա բան չէ։ Այո։ Եթե մարդիկ գրել են, ասում են, ուրեմն իր արդյունքը, բայց յուրաքանչյուր մագիա, եթե անում ես ամբողջ բարությամբ, եթե չար ուվ ես անում, դու հակառակ պատասխան ես ստանալու, հարված կստանաս։ Ադը փոշ ես անում, լցնում ես ճաշի մեջ, կերակրի մեջ, երբ սերը մի քիչ սառում ա, փոշին կսում են նաև քունքերին, ծոծրակին, անուշահոտություն է դատալույս, առաջում տա որպես ծոծանելիք են օգտագործել։ Իսկ ճնշման համար էլ է, որ կսում են քունքերին, ճնշման դեմ, օգնում նաև չբերության դեմ, տեսնում եք նաև լավին է տալիս, չբերության դեմ, սեռական հարաբերությունների ժամանակ էտել արեք, պատահական ծառից կարող են ոտքերի մոտ պտուղը ընկնի, ինչ-որ մեկի մոտ, նշանակումը ինչ-որ մեկը, ինչ-որ տեղ քեզ սիրում է։ Բայց հետաքրքիր բանը, այս ուժը կաշտանին դեղը, որ ինքը պոկվել ընկել է, ոչ թե դու ես պոկել։ Հիմա շուկայում, որ վաճառում են, ընդեղ քաղում են, թափ են տալի, միջև անգամ փայտով, որ ծեծես այդ պտուղները թափի, դա էլ ա սխալ, պետք է ինքը իրան ընկնի։ Հասում անա։ Ուժը տեղա կայանում, ու վերցնում ես, պահում ես, շուտով հանդիպում, եթե մի ամիտ քո ոտքերի մոտը կաշտան ընկնում է այդ պտուղը, վերցրի պահի, շուտով քո սիրած ընկերը կհայտնվի, շուտով հանդիպում կլինի, միջև անգամ քաղցկեղի բուժման համար է։ Միակ բույսն է ու միակ բժիշկն է եղել սովետի ժամանակ, ով խոտաբույսերով կարողացել է քաղցկեղը բուժել։ Ես կարդացել եմ այս բժշկի մասին շատ, Վալերի Տիշչենկոն, դուք լսել եք։ Ինքը բուժում է քաղցկեղը։ Քաղցկեղ, հա, միակ բժշկն է, որ այն ժամանակվանից միայն խոտաբույսերով է քաղցկեղը բժշկել։ Իսկ այդ ժամանակակից բժշկությունը չի ընդունում, խոտաբույսերով բժշկություն, չմոռանանք, որ այդ մորացա այդ բժշկականի անունը ոնց էր, որ խոտաբույսերով ապրել, նա դեղեր չունեցել, չէ՞, քիմիա, Հիպոկրատը, Հիպոկրատը, հա, ասում է, որ մեկից երեք աստիճանի քաղցկեղը, մեկը փուլերն ա, չէ՞, քաղցկեղը, այո, կարելի է խոտաբույսերով, հա, բուժվում ա, եթե մեծ քանակությամբ կարողանում ես այդ կաշտանն ուտել, ամառ կիլոյի կես, այսինքն կաշտանով կարելի է նաև խաշել։ Շատերը չեն ընդունում, բայց գիտությունը հաստատեց, որ կաշտանի ծաղիկների թեյը օրգանիզմը ռադիացիայից է հանում։ Հերա բժիշկները, տեսեք ինչքան երկրի աշխարհի բժիշկներ կան, ես այդտեղից հանեցի դուրս, հերա բժիշկներն ասում են, եթե ամեն օր կաշտանը ամեն օր ուտես, դա օգնում է ուղեղի ուռուցքի, սա հրեա բժշկներն են ասում, ճապոնացիներն ասում են բարձր ճնշման դեմ է, գլխացավի ժամանակ մի հատ էլ որ ուտում ես, անմիջապես գլխացավը թողնում է, հանգստանում է,
կարևորը ուտում ենք այն։ Այն կա ուտում ենք այն հա կաշտաները, որը ծառի տակ անգնում, այն կաշտանը, որը գնում է ծառի տակ, հենց այդ է իրական ուժը տալիս քեզ։ Ու փայտով հարվածելը չի օգնի, որտեղ ծառին կխռովածն է, ծառը կխռովի, եթե իրան հարվածում ես, ծեծում ես փաստորը։ Եվ ամբողջ էներգիան կտանի, քո էներգիան կտանի, եթե դու քաղում ես։ Ես էլ ասենց, տեսակ ինչ լավ բաներ կաշտանի մասին։ Ահա, շատ հետաքրքիր։ Բաներ ասեցի, որ շատերը չգիտեն։ Իհարկե, անանտ որ ասեցի, անգամ քաղցկեղ է կարող ասել։ Քաղցկեղ, հա։ Այնպես որ հիմա սկսեք կաշտան ուտել։ Կաշտան կերեք, այն փոշին էլ ծեծեք, լցրեք ձեր կերակուրի մեջ, համ որպես օգուտ, օգտակար մի բան, համել ձեր սերը, այս սառոցերը կջերմանա սյուքերի միջև, բայց ասում եմ, ազնիվ ձևով պետի լինի, արդար ձևով լինի, խաղի մարդ ու ճաշի մեջ չգցեք։ Հիմա մի փոքրիկ տեղեկատվություն տամ, քանի որ նոր ենք խեցկետին մտել, ինչ է սպասվում, փոքրիկ բաներ եմ ասում, այս երկրաշարժներ, ցունամիներ, տեսեք Մոսկվայ ինչ եղավ։ Ահա որ էր, Էդգար Փոթորիկը հետ ինչ արեց։ Պատմասկովյան չկար, բայց ինձ Մոսկվայում ինքը կար։ Դեռ սպասվում է։ Էլի շարունակ։ Դեռ շատ բաներ կլինի, երկրաշարժներ, փոթորիկներ, ջրհեղեղներ, հիմա լուսնային հանգույցը խոյում է հակառակը ընդեղ կշերքնա, Բաքուն Ադրբեջանը կշերքա, մտանք կշերք, դա սեպտեմբեր, հոկտեմբերն այևը տեղավարումներ ունենք, արդեն կսկսվի Ադրբեջանի հարցերը, ոչ լավ, բայց մենք չպետք է ուրախանանք, որտեղ դա չի կարելի, մարդ է, չի կարելի, և Ալևն էլ, քանի որ այդեղ ջուրա, կշերքի հետ ընդեղ կվադրատներ տալիս է, իր պահվածքից, իր ինչ ասեմ, իր գործնեությունից, իր ամեն ինչից իր ժողովուրդը կտորժվի, պատերազմ չի լինի, բայց ցերկնային աղետներն ավելի ահավոր են, Ռուսաստանն էլ մի այդքան կարգին վիճակ չի, հետո ընդեղ Թուրքիան է սկսելու, հետո ընդեղ երկվորյակը երբ դուրս գալի հունվարի 12-15-ին արդեն լուսնային հանգույցը կմտնի ձուկ, արդեն բոլոր այդ ֆինանսներ հետ կապված, օրենք հետ կապված, թաքնված հիվանդությունների բացահայտում, նաև կրիմինալը շատ հարցեր կբացահայտվի ու գողացած փողերի, օրենքի խախտումների, կնիքների խախտումներն անարդարությունների, ովքեր արել են, այնց պատիժն են սկսվելու։ Հա, զույգերի հարաբերությունները հիմա ամուսնալուծությունները շատ են, ես խորուրդ չէի տա, որ բաժանվեն, ինչ էլ ուզում ան լինի, որտեղ հետո կփոշման են։ Մի փոքրիկ ժամանակաշրջանա կանցնի, մի որոշ բաներ անտեսեք, ուշադրություն մի դարձեք, այսինց հարց են տալ, ամուսինս էսպես, էսպես է, ես էլ չիմ դիմանում, արդեն հարց ասել է ընդեղ, որ երեխաներն են արդեն խառնում, բաժանվեմ, թե ոչ, այսպես հարց են տալ, այստեղ ինչ անեն, ինչ երկու պատասխանա, կամ պետք ականջները տաճկերը թագես մտածես միայն քո մասին, դու որպես քեզ կին, մյուս վարդդ ստեղ տիր, մյուս գլխի տիր, շպտերս տիրա դիմավորի, մոռացի դավաճանություն, մոռացի հարբեցողություն, մոռացի վիրավորվածություն, կամ դա պետք է այդպես լիներ, կամ բաժանվես, ուրիշը տեղ պատասխան չկա, եթե տանը հատկապես կանչապաս երեխաներ, բաժանվել չի կարելի։ Հետո շատ եմ հարցնում, ամուսինը տեղ ունի գնալու, եթե դու թողնում ես իրան, սիրուին չի ընդունի, այդ ժամանակավոր է, չի ընդունի սիրուին, եթե հատկապես եթե գրպանը փող չեղա։ Առանց փող, առանց փողում է պետք։ Հետո մի բան էլ, տղամարդիկ, որ հիմա Ռուսաստան են գնում, խոպան, պրծավ, այդ խոպան էլ ավերջացել արդեն, նիման դեղել են առաջվա փողերը չեն աշխատի, ոնց որ մի ժամանակ աշխատել են, այս կանակել ստեղի ձանդան, փող ուղարկի, փող ուղարկի, այդ մարդը չի կարողանում, կամ չի կարողանում ուղարկի, կամ քիչ է ուղարկում, սրանք ստեղից սկսում են, ըհը, տանում է իրանց վրա փողերը, ծախսում է ինչ ալինում, մենք ստեղից ենք չէ, հիմա դժվար է աշխատելը։ Շատ, շատ։ Շատ դժվար է, հիմա դոլարը բարձրանում է, եվրոն իջնելու է, այս ռուսական փողը հեչ բան է դառնալու, այս վալյուտայի հետ կապված հիմա խնդիրները շատ են լինելու, այն առաջվա միլիարդատերի օլիգարխական շրջանն էլ ա վերջանում,
Հիմա դիզել միզել չկա, որ դու մի քանի հատ մեքենա առնես, մի քանի հատ տուն առնես, բիզնեսներ ունենաս, դա էլ ա վերջանում։ Որտեղ անկումներ ա գնում, ես էլ եմ ասում, աշխարհի մասին եմ խոսում, ու այն մարդիկ, ովքեր թալան ու բանել են դիզել, այ դրանք կայրվեն, կգմփան, ես չգիտեմ, երկրաշարժի տակ կլինի, ինչ-որ մի բան կլինի դա։ Սա նշանա, մի այդքան նյութականին կպի, մի այդքան մատերալներին կպի, մտածի միայն քո մասին և ապրի օրով։ Շատերին եմ խորհուրդ տալու, փող հավաքի, գնացեք շրջագայության։ Ընդեղ էլ գնացեք ինչ ուզում եք, ձեզ առեք, բայց մի դիզեք, որտև դա այդ նյութական շրջանը վերջանում արդեն։ Հետո այդ հոգևոր դաշտի հետ ա հիմա խնդիրն ավելի շատանալու, այդ ասել են, որ կա հիմա ավելի աշնան ավելի ինքը դուրս կգա ջրերից, այդ ժամանակ պայքարներ շատ կլինի, բայց արդեն նես չի լինի, մոծոր ես մեկը, եկան։ Ատենց չէ, արդեն մի հատ ուրիշ ծրագրով ա գնալու, ինձ թվում ա հոգևոր դաշտի հետ ա, ինձ թվում ա դա ինչ-որ պարագլուխներն ա վերևից, այդ իրանց հետ կարող ա լինի, պարակտում ա լինելու մի խոսքով։ Ամենաուժեղ ամսի 21 նեղա մամարային արևագալներ, ամենաուժեղ ցերեկը շատ երկար էր, գիշերը կարճ, բայց այդ օրն էլ մահեր եղավ շատ, դրա համար այդքան չեմ կարում սենց բաների տեղ տալ, աստրոլոգիան ասում ա բերնե բերան սաղ շարունակում են, ես չեմ ուզում դրան տեղ տալ, որտեղ սա սրանք սաղ անհատական ա, ամեն օր չսպասեմ, ամսի 21-ին սենց օրը գրվել են, բոլորը գլեն, ուր մեկեք սենց ելնեք, ամեն օրը տենց պետի լինում, հենց Լալա Մնացականյան այդ օրը մահացավ, հենց այդ օրը ինքը մահացա, դե լավ որ, ահա, ես հիմա իրան պրոգնոզ եմ, տեսա, այս ջորը շատ լավ, որը նպատակ կպահես կլինի, մարդը գնաց էս աշխարհի, սխալ է դա։ Այո, դե հուսանք տիկի Լուսա, որ լավ օրերը առջևում են։ Հա, Հայաստանի վիճակը լավ է լինելու, ողջ նյութական աշխարհը վերանայում ա գնում, շեշտը դրվելու ա մարդու վերափոխման մեջ, սկսվել ա 24-տիվ, մայիսի 25, ու կգնա երկար։ Հարկավոր է երկրին նոր իմաստներ հաղորդելու, ու մեր ժողովուրդը չի սիրում նորություն, նոր օրենքներ, նոր ոչ մի բան չի սիրում, մենք անցյալի մեջ կպածենք, բավական է մի հատ նոր օրենք, էս ինչ պեղավ, ուզած չուզած ա, նորը լինելու ա, նորը լինելու, որը պետք է բերի լավի ու մենք պետք ա դրան համակերպենք։ Եթե դու հիմա ժամանակի չգնացիր, նորը չլեցիր, նոր կյուտեր, նոր դիմացություն, ես քո գլխի վրա կտրնեմ, առաջ կգնամ, հետո կսկսես դու իմ հետևից խոսել, բայց ճիշտը ես եմ ըլնելու, ոչ թե ինքը, ու գիտելիքի գիտության, որ ամեն ընտանիքում թող ծնողներն իրանց երեխեքին գիտելիք մեցնեն, գիտություն մեցնեն, ընտանիքներում վիճաբանությունները կա, բաժանությունները կա, ծնողների հարաբերությունների շրջանը հիմա համարվում, լուրջ որոշումներ չկայացնեք, միջև անգամ պայմանագրեր կնքել է հիմա չի թույլատրում, սխալ կլինի, մանիպուլացիաները դեռ շարունակվելու է ու շատ-շատ ա լինելու, հատկապես լրատվականը մամուլը շատ ա լինելու, ու ին անգամ ասել եմ, ուզում եմ ամեն անգամ այդ բանը կրկնեմ, այդ աղջիկները, ջայլ ջուլ տղաները, որ հատկապես աղջիկները սխալ ինֆորմացիաներ են տալի դիտավորը, խելքները, գլուխները թաբակեք, մի արեք, որտեղ լավ բան ձեզ չի սպասվի, ես չեմ ասում, ես Յուպիտերն ասում, Յուպիտերը բլիզնեցում տալիս է լրատվական, դիմացի նշան աղեղնավորը, տալիս է զենք ու զրահ հիվանդություն, արյան հետ, անոտների հետ, լյարդի հետ, ու նաև վթարներ։ Եվ ավտիկին Լուսյա։ Աստված բոլորիս հետ։ Այո։ Շերի բարեկամներ, հերթական անգամ մեր տաղավարում Լուսյա Հակոբյանն էր, մեր սիրելի աստղաբանը, որին մենք արդեն հյուրընկալ ենք հաջորդ կիրակի, իսկ այսօր այսքանը ցտեսություն։